Երկար ժամանակ պատմաբանները, դեռևս ակադեմիկոս Գագիկ Սարգսյանը եւ հետագայում ակադեմիայի թղթակից անդամ Բաբկեն Հարությունյանը կարծում էին, որ այս պատանդառության շրջանը եղել է բոլորովին այլ կարգավիճակով, քան պարզապես պատվավոր պատանդ արքունիքում։ Այսինքն պատանդը չի նշանակում, որ նա շղթայված ինչ-որ մի սենյակում ոչ մի բանից չի կարող օգտվել եւ գերիի կարգավիճակում է։ Ոչ։ Այստեղ նա կարող էր օգտվել թագաժառանգին բնորոշ բոլոր արտոնություններից եւ վայելքներից թագավորական արքունիքում, բայց պարզում է, որ նրա կարգավիճակը եղել է փոքրինչ այլ։ Իսկապես Բաբելոնյան տարեգրության արձանագրության հրատարակումը, որ կատարվեց Գուստո Տրայնը եւ Մարկ Գելլերի կողմից, ցույց տվեց, որ նա իսկապես ունեցել է վարչական որոշակի պատասխանատվության գոտի եւ հետագայում հենց այս հանգամանքը նրա համար մեծ փորձառություն է նշանակելու եւ միևնույն ժամանակ այն, որ օրինակ նրա գործողությունների թիրախը պետք է լինի հենց հյուսիսային Միջագետքը հետագայում, հենց բխում էր նրա ունեցած պաշտոնեության փորձառությունից։ Այսինքն այդ տարածաշրջանը նրա համար ավելի ծանոթ էր եւ ընկալելի էր։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։